Հայկական մրգեր էկոլոգիապես մաքուր արտադրանք, էկոայգի։ Արմավիրի մարզի արտամետ համայնքում գտնվող այս այգում բնության վարիքներն աճեցվում են առանց թունաքիմիկատների և քիմիական պարարտանյութերի։ Էկոայգին տալիս է շատ լավ հնարավորություն վայելելու էկոլոգիապես մաքուր ծիրան, դեղց, սև սալոր, կեռաս, ընկույզ և խաղող։ Էկոայգու մրգերն ու լոլիկն արդեն մեծ պահանջարկ ունեն բնական հյութեր արտադրող հայաստանյան ընկերությունների կողմից, իսկ խաղողը, համապատասխանելով Արարատի կոնյակի գործարանի բարձր պահանջներին, մթերվում է որպես հայկական կոնյակի բարձրորակ հումք։ Էկոլոգիապես մաքուր մրգի և բանջարեղենի պակասը էկոայգու արտադրանքով կլրացվի նաև արտերկրում։ Շնորհիվ միջազգային ճանաչում ունեցող Էկոգլոբ ընկերության, էկոայգու արտադրանքը կարտահանվի միջազգային օրգանական սննդամթերքի շուկա։ Էկոայգի, բնության անարատ բարիքներ։